բայց լսեք շարունակությունը, սա իրենց գրած ծրագիրն է։ Միաժամանակ այս գործընթացը չի կարող տեղի ունենալ Հայաստանի ու Արցախի անկյունակարային, չէ, անվտանգային եւ կենսական շահերի հաշվին։ Դրան նաև ավելացնել Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիան, անջատում հանուն փրկության։ Այսինքն գալ իշխանության հստակ ծրագրով, չէ, ի վերջո քվե տվողները, քաղաքացիները, որոնք այսպես իշխանության աղբյուր են, չէ, լսել են, քվե են տվել։ Եվ դուք ձեր այս ընթացքի քաղաքականությամբ, վարած քաղաքականությամբ չեք կատարել ձեր ծրագիրը, ընդհակառակը, ձախողել եք վերից վար, եւ հիմա նորից մոլորեցնող գաղափարներով, խոսքով, չէ, արդեն դրվեց, մենք խաղաղություն ենք բերելու, մյուսները պատերազմ են բերելու։ Եվ սրա մասին էր, որ սրբազանները խոսում էին։